Քիչ խոսք, շատ օրինակ։ Ժողովրդասիրության, պարտաճանաչության, անձնվիրության։ Առանց վեհ եւ հրահանգիչ օրինակների չկա դաստիարակություն։ Թող գիտակցեն այդ հայ մամուլը վարողները եւ մեծապես օգտվեն անցյալի բարոյագաղափարական հարստությունից։ Թող հաճախ նրանք բնութագրեն հայ ժողովրդի ընտիր որդիներին, որոնք իրենց կյանքով, թե մահով մի բան ավելացրել են ազգ կոչվելու մեր իրավունքին։ Թող նրանք հաճախ պատմեն իրենց ընթերցողներին, թե ինչպես սիրեց հայրենիքը Ա-ն, թե ինչպես ծառայեց իր ժողովրդին Բ-ն, թե ինչպես ընկավ իր ժողովրդի համար Գ-ն եւ այլն։ Թող գիտակցեն հետեւյալը. մարդկությունը հոգեպես աճում է, մեծանում է դեպի վեհն ու հազվագյուտն ունեցած իր հիացումի շնորհիվ միայն։ Նիցշե։ Թող մեր ցեղի հերոսականով ու մարտիրոսագրությամբ հաճախ հիացմունքի ժամեր տան իրենց ընթերցողներին։ Թող մտքով իրենց ընթերցողին հաճախ տեղափոխեն երկիր։ Թող այցի տանեն նրանց պատմական այն բոլոր վայրերին, որոնց հետ կապված է հայ ժողովրդի հմայքն ու փառքը։ Թող ուխտի տանեն նրան այն նվիրական գերեզմաններին, մեր մեծ մեռելների հողաթմբերին, որոնք ավելի դաստիարակիչ են, քան մեր այսօրվա դպրոցը, բեմը, եկեղեցին։